Իսկ հանրապետության դատախ հազարն է շարում անում դա։ Ես ո՞րտիս տամ։ Չէ, ամոչի ու է շարոնը մարդու։ Ես վերքի պատժվում եմ, չէ՞ պարոն Սարյան։ Վայ, դրան ձերը բլյանից մինակ պատժվում։ Պարոն Սարյան, ասում եք հարուստները երբեք չեն օգնում մեզ։ Ժո, մենք մեզ մեր գլխի ճարը մենք պիտի տենանք, ինչի չեն օգնում հարուստները։ Ուրեմն ճիշտ հասկացա։ Ասի, եթե հարուստները շահ չունենան, չեն օգնի։ Ուշադիր լսի։ Դուք հարուստ եք, դուք հարուստ եք, չէ՞։ Արա, բա ի՞նչ եմ, քաղաքի ասեմ, չէ՞։ Հիմա շահ ունեք, որ օգնում եք։ Ա, բա ի՞նչ է, հայրենիքի պայելը շահ չի։ Ձեր շահը դեռ։ Այսքան էլ հարցում կա, պարոն Սարյան։